մարտի 21, գտնվում ենք Երևան, Աջափնյակ վարչական շրջան, Սիսակյան փողոցի եւ Ռշտունի առաջին նրբանցքի մոտ են գտնվում, որտեղ երեկվանից Վիոլա ջուրընկերության հերթական գլուխ գործոցի հետևանքով Ռշտունի առաջին նրբանցքի մեծ թվով տներ երեկվանից զրկված են խմելու ջրից։ Հիմա այս պահին տեսնում եք, Վիոլան եկել քանդել է, որ պետք է աշխատանքներ կատարի, կիսատ հող է, ոնց որ ժողովուրդն ասում, կիսատ պռատ կամ հունքը սարքելու փոխարեն աչքը հանե ու գնացել է։ Երեկվանից բնակիչները ահազանգում են Վիոլա ջուր, խնդրում են, որպեսզի մոտենան, աշխատանքները ավարտեն ու ահա այն նրբանցքն է, տեսնում եք, այն նրբանցքի բազմաթիվ մեծ թվով սեփական տան բնակիչները մնացել են առանց ջուր։ Երկար տարիներ նույն այդ բնակիչները կանոնավոր վճարումները կատարել են Վիոլա ջրին, անգամ տներ կան, ճշտել են, որ կանխավճարներ են վճարել ու հիմա Վիոլա ջուրը հրաժարվում է, ասում է երկուշաբթի օրը ձեր թղթերը վերցրեք, եկեք, այսինքն մինչև երկուշաբթի այս խմելու ջուրը պիտի գնա կորի, բնակիչները պիտի ջուր չունենան, ինչա թե Վիոլա ջուրը ասում է երկուշաբթի օրը նոր եկեք։ Հիմա այստեղից խնդրանքով դիմում ենք Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանին, Աջափնյակ վարչական շրջանի ղեկավար Սերոբ Սարգսյանին, որպեսզի գոնե իրենք խառնեն Վիոլա ջրին իրար, որ գան ու այս խնդիրը լուծեն։ 21-րդ դարում նման բան պիտի չլիներ։ Հիմա տեսեք, խմելու ջուրը ոնց է այսպես գնում, խմելու ջուրն է, ժողովուրդ ջան, նայեք։ Հարգելի Վիոլա ջուր, այս խմելու ջուրը որ կորում է, ում քթերից եք բերելու, այդ հարցը նաև ժողովուրդն էին տալիս այստեղի։ Նայես, սենց գնում, հասնում է մինչև Լենինգրադյան, արդեն Քրքորյանի անվան փողոց։